ուզում եմ տեղեկացնել, որ ինձ հազարներ են եկել, որ անձնագրային բաժանմունքներում, որոշ անձնագրային բաժանմունքներում ես անունները չեմ հնչեցնում, որովհետև զգուշացրել եմ իրանց, կարծեք թե հետևություններ արել են, որ խնդիրներ կա, նույն քաղաքացիության տրամադրման հետ կապված, ես եթե պետք կլինի նաև ձեզ կասեմ, եւ նաև վերաբերմունքի հետ կապված բավականին խնդրահարույց դեպքեր ենք արձանագրել եւ այդ առումով շատ կարեւոր է, որ նույն անձնագրային բաժանմունքներում պատշաճ վերաբերմունք դրսևորեն արցախցի մեր քույր եղբայրների նկատմամբ։ Իմ հարցը հենց այդ հարցի շարունակությունն է, տեսեք, կոնկրետ մենք ունենք թիվ, որը շատ քիչ է, այսինքն տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ բնակարան չեն ստանում, այսինքն կամ ինչ-որ այդ տրված գումարը չի բավարարում, որպեսզի մարդիկ կարողանան լուծել իրենց բնակարանային խնդիրները։ Այդ հարցի շարունակությունը, դուք վերլուծությունը ունեք, ինչն է պատճառը, խնդիրը ինչն է, համենայն դեպս մենք մեր համար ունենք այդ վերլուծությունը, դուք կարող եք ասել, որ մինչև հիմա ավարտվել է ժամանակ։ Շնորհակալություն, քաղաքացիության դիմելու հետ կապված անձնագրային բաժիններում, քանի որ մեր նախարարության ներքո չի իհարկե ամբողջ տեղեկատվությանը բնականաբար չեմ կարող տիրապետել, բայց նաև գիտեմ, որ Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների համար առանձին, այսինքն աշխատակիցներն առանձնացած, ովքեր միայն իրենց խնդիրներով են զբաղվում, այդ առումով հատուկ վերաբերմունքը կա, որպեսզի նաև տեղի ունենա արագացված ընթացակարգով քաղաքացիության դիմելիությունը, պատճառները, գլխավոր պատճառը իհարկե քաղաքացիությունը չստանալու հետ է կապված, որովհետև ստանալու և հավաստագրի դիմելու թվերը, քանակները բավականին իրար մոտ են և ինչպես նշեցի 1600-ից ավել ընտանիքներ արդեն ձեռք են բերել իրենց բնակարանները և այն գումարները կարծում ենք, որ հիմնականում բավարարում են, եթե իհարկե չխոսենք Երևանին ու Երևանամերձ բնակարանի մասին, շնորհակալություն։ Արձագանք, պարոն։ Ես ճիշտ հասկացա, 26000 մարդ ստացել է քաղաքացիություն, 26000-ից ինչքան էր ստացել, 1600 ընտանիք, 1600 ընտանիք, 3810 ընտանիք ստացել է հավաստագիր։ Հա, լավ, այն մնացած մարդիկ, որոնք որ չեն ստացել, այսինքն այդտեղ խնդիր դուք չեք տեսնում, ո՞րն է այդ խնդիրը, այդ ենք ուզում հասկանանք, իմ կարծիքով խնդիրն է, որ եղած գումարը չի բավարարում մարդկանց այդ բնակարանային հարցերը լուծելու, եթե տենց լավ ծրագիր էր, կարծում եմ ոչ մեկ չէր ուզել գնար մի հատ էլ վարձով մնար կամ բնակարանային խնդիրներ ունեն, ասենք մենք վերջերս նաև ռեպորտաժ տեսանք, երբ որ մեր արցախցի հայրենակիցը մեքենայի մեջ է քնում, այսինքն ուզում ենք խնդիրը ռեալ հասկանանք ինչ է, որ կարողանանք դրա լուծումները տանք, մարդիկ կան, որ մինչև հիմա բնակարանային խնդիրներ ունեն ու այդ մարդիկ շատ են։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան։ Պարոն Դանիելյան, իսկ ինչն է խանգարում դիմել ստանալ քաղաքացիություն, հետո ստանալ հավաստագիր և այդ ժամանակ նոր բարձրաձայնել, որ գումարը չի հերիքում, այսինքն մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ քաղաքացիություն չեն ստացել, բայց կա դժգոհություն, որ այդ գումարը չի բավարարում։ Նախ պետք է ստանալ քաղաքացիություն, հետո անցնել այն ճանապարհը, որը այս 1600 մեր հայրենակիցներ, ընտանիքներ արդեն իրացրել են իրենց իրավունքը և մենք ունենք 250 բնակավայր Հայաստանում, 250 բնակավայր, այդ թվում քաղաքային, որտեղ մեկ անձի անդամի ընտանիքի մեկ անձի հաշվով աջակցության չափը կազմում է 5 միլիոն դրամ։ Այսինքն մենք 250 բնակավայրում 25 միլիոնով 5 հոգանոց ընտանիքին չենք կարողանում ապահովել բնակարանով, դա կարծում եմ մի քիչ տեղին չի նման պատճառով չդիմել և չստանալ քաղաքացիություն և դժգոհել, որ գումարը չի բավարարում։ Եվ ունենք 4 միլիոն բնակավայրով շուրջ 650 բնակավայր, ինչը կարծում եմ
լրիվ ամբողջությամբ Շնորհակալություն։ բավարարություն։